ինչի կազմակերպական միջև հիմնականել չի կարողանում հրամանատարին, որ ապա ցույցվածա, որ հրամանատարն ասպանել է գյուզալ երեխուն։ Մեզ տարյան մի քոսատ բժիշկել չեն, անգրագետ բժիշկ չեն էլ կարողանում հանան աշխատանքը։ Ես այ երկիրը համար 3 տարի չի։ Բայց մուտքը բացարան մուտքի մոտ չեն ստեն։ Թող կանոնը միշտ գոնե, աշան մուտքի դրա մուտքի ծերը կանոնը։ Ինչո՞ւ չեն կարող։ Եթե իմ տղան այսօր գերեզման ունի, ես ձեզ ո՞նց հարգեմ, ասեք, ես ո՞նց վերաբերվեմ, ես ձեզ խնդրում եմ, տվեք իմ տղային, ես վեր կենը։ Ես էլ հնարավոր չի, եթե ունի։ Բայց ես ի՞նչ, եթե մեղավորները չեն պատասխանում, ո՞ր սպանել եք, չի մանա, չի արել, 100 դոլար չի տալ։ Իմ տանն էր, ես կիմանայի, դու այսօր դատարաններով անցելա, հոսանքա խփել, վնասած մալուխ չկա, որտեղ է կպել, որտեղ է այդ հոսանքը կպել իմ երեխուն, ասեք, չկա, ասում եմ, մեղադրյալներին արդարացրեց, առաջին անձանը երկու տայցան։ Ուր գնում եմ, բա ուր գնան, տասա, ինչ անեմ։ Ես տարբերակ չունեմ, հասկացեք, Արգելիս, ես տարբերակ չունեմ, ես երկու տարի կանգնում եմ այնտեղ, ինձ հաստատ որքան խոչընդոտ, նրանք ինքան պատը հաստատում են, որ ես երբեք չհաստեմ նրան, ինչին օրենքով պիտի հասնեի, ոչ թե իմ պայքարով։ Իմ տղայի դեպքից առաջ Ղարաբաղ չծառայելու համար վճարում էին 500 դոլար, իսկ այսօր վճարում են 3000 դոլար, ինչի՞, որովհետև բերեցին դիակ, ժողովրդին ապացուցեցին, որ Ղարաբաղում հրամանատարները մարդասպան են, դրա համար մարդիկ վախենում են, թե կուզ իրենց տունն են վաճառում, տալիս են մենակ իրանց երեխեքը Ղարաբաղում չծառայեն։ Ուրեմն դա ձեռք է տալի իշխանությանը, ուրեմն այդ գումարը հասնում է նաև մեր պաշտպանության նախարարին, չգիտեմ, մնացածին, ո՞ւմ ասեմ, բոլորին։ Բոլորին։ Աշխատում է համակարգում մեղադրյալի աթոռում հայտնված հրամանատարը։ Այո, դատապարտ մեղադրյալ չի, դատապարտ։ Ինքը դա արդեն վճռապեք դատարանով, ինքը դատապարտվել է 3 տարի, 3 ամիս, բայց ինքը զորամասում աշխատում։ Դուք ո՞վ եք։ Ներկայացեք, դուք ո՞վ եք։ Պատրեք ձեր անուն ազգանունը, անուն ազգանունը, մինչև չներկայանաք, ոսեք, այո, ես իմ պատնը, ոչ մի տեղ էլ նրա մարդը չես կողքում, չես համացում ես ենք ասվա, մատըց կկողքեմ համապատասխան տեղը, միլիթյան ասում, մատըց կկողքեմ համապատասխան տեղն ասում, դելեսեք, ես կարավարության պաշտպաններին, ժողովրդի պաշտպաններին, ինչ եք արդեն անցակ շանտաժ եք արդեն ասում, ես եմ շանտաժներ եք անում արդեն, լավ ձեր հարցերը հասկացա, շանտաժներ եք անում արդեն, լավ ես խոսում, ամոթ ոստիկանությանը, որ մարդասպաններին հետապնդելու փոխարեն հետապնդում է սպանությունների դեմ բողոքողներին, ամոթ ոստիկանությանը, ամոթ